Դադիվան քը մեր քրիստոնեական սրբավայրից մեկն է, որ իր մանը չունի։ Եվ երբ սրանից շուրջ 3 տասնամյակ առաջ մենք վերջապես տեսանք, հասկացանք, թե ինչ է այս պատմական հուշարձանը, մենք լիովին վերափոխվեցինք եւ փորձեցինք իդեմս Դադիվանքի եւ այս տարածաշրջանի այլ բանական համալիրների հասկանալ մեր արմատները, հասկանալ այն արմատները, որը սկսվում է առաջին դարից։ Եվ ես այս ընթացքում, այս 3 տասնամյակների ընթացքում բոլոր առիթներով, հնարավորություններով ձգտել եմ այցելել Դադիվանք, այցելել եւ այստեղ լինել, մկարտել ավելի քան 700 այս տարածքում ապրող քաշաթաղցիների եւ երեխաների։ Եկել եմ այստեղ պարզապես ուխտագնացության, եկել եմ այստեղ իմ զավակներին մկրտելու 2001 թվականի սեպտեմբերի 30-ին։ Եկել ենք այստեղ մարդկանց հետ զրուցելու, խոսելու, հաղորդակցվելու, մի խոսքով այն եղել է սրբավայր, այն եղել է ուխտավայր, եւ այդ ուխտավայրը մինչեւ հիմա մնացել է մեզ համար իսկապես ուխտավայր, եւ այդպես էլ մնալու է։ Այնինչ կարող է լինել ժամանակավորապես այս ընթացքում, երևի թե դա երևի պատմության հարվածներից մեկն է մեր ժողովրդին եւ բոլոր նրանց, ովքեր իրենց հավատի զորեղ հիմքերը փնտրել են նաեւ այստեղ, դա էլ կանցնի կգնա։ Հավերժ կմնա Դադիվանքը, հավերժ կմնան մեր պատմական հուշարձանները, եւ այդ հավերժությունը ես ավելի քան վստահ եմ կլինի զորեղ, ոչ միայն այսօրվա սերնդի, այլև ապագա սերունդների համար, որտեղ մենք երբեմնի Դադիվանքի տեսքում տեղում տեսնում ենք այս վերափոխված, իսկապես վերանորոգված, վերակերտված պատմաճարտարապետական եւ քրիստոնեական հուշարձանը։ Այնպես որ յուրաքանչյուր մեր այցելություն լինի դա պարզապես ֆիզիկական այցելություն եւ մտովի այցելություն, ուխտագնացություն պետք է մենք համարենք, եւ յուրաքանչյուր պատկեր, որ կտեսնենք զանգվածային լրատվության միջոցներում կամ որևէ տեղ Դադիվանքի, մենք դա կհամարենք իսկապես մեր կարոտը, կարոտի հետ մեկտեղ նաև մեր սրտի եւ հոգու էության, այսպես կոչված զգացմունքները այս պատմական հուշարձանի նկատմամբ։ Եվ ավելի քան վստահ եմ, այս ժամանակավոր, այսպես կոչված մեր, ուրեմն, ինչ որտեղ հեռացում ասեմ, այս հեռացումը միայն ժամանակավոր է լինելու, եւ մենք կրկին ու կրկին վերադառնալու ենք այստեղ մեր արմատների կանչով, վերադառնալու ենք մեր քրիստոնեական հավատով, վերադառնալու ենք այն, ինչ մենք այլտեղ չենք կարող գտնել, իսկ այստեղ այս պատմական հուշարձանում մենք կարող ենք գտնել շատ ավելի։ Այնպես որ ես ասում եմ ժողովրդապես ցտեսություն Դադիվանք, միշտ նոր հանդիպում այստեղ, իսկ այդ հանդիպումը ես ավելի քան վստահ եմ, որ մեր ժողովրդի հերոսների, արի վասկի խիզախության միջոցով շատ շուտ է լինելու, այնպես որ մեր, ինչպես ասում են, բաժանումը Դադիվանքից ժամանակավոր է, այնպես որ միշտ Դադիվանքը լինելու է մեր աղոթքներում, մեր սրտերում, մեր հոգիներում եւ մեր երիտասարդության մեջ։